տանկային երկամարտ, Տիգրանակերտ զորավարժանում հայկական զինուժի վիրտուոզներն են։ 50 տոննանոց ռազմական մեքենաները մանևրում ու սլանում են սեդանի ճկունությամբ, ավելին հասցնում են անվրեպ խոցել թիրախները։ Տանկային երկամարտում մրցութային կարգով որոշվում է կրակային եւ այլ չափանիշներով լավագույն մասնակիցը։ Զորավարժության ընթացքին հետևում են հայկական երկու պետությունների ղեկավարներ Սերժ Սարգսյանն ու Բակո Սահակյանը։ Քիչ անց էլի Տիգրանակերտում պաշտպանության բանակի հարվածային խմբավորմանը բարձր աստիճանի մարտական պատրաստականության բերումը, պաշտպանության կազմակերպում, պաշտպանողական մարտի վարում, հարձակման կազմակերպում թեմայով զորավարժությունն է։ Այն երկկողմանի մարտավարական է, ուղեկցվում է մարտական հրաձգությամբ։ Մարտաշավարային զորախմբի գործողություններ հակառակորդի թևերում եւ թիկունքում։ Ռազմական գործի գիտակներն ասում են, որ սրանք զորավարժության այս տեսակի կարևորագույն տարրերն են։ Ավարտին առավել ակտիվ մասնակցությամբ աչքի ընկած անձնակազմն արժանանում է խրախուսանքի, պարգևատրում է գերագույն գլխավոր հրամանատարը։ Մեր զինվորները հմուտ են ոչ միայն մարտի, այլև շախմատի դաշտում։ Նրանցից մեկի հետ նախագահ Սարգսյանը մի ամբողջ պարտիա է խաղում։ Արցախյան ազատամարտի նահատակ հերոսների հոգու հանգստության և հայրենիքի այսօրվա պաշտպանների առողջության համար նախագահներ Սարգսյանն ու Սահակյանը մոմ են վառում։ Սերժ Սարգսյանն Արցախում ծանոթացել է նաև լեռնարդյունաբերության ոլորտի ծրագրերին և զարգացման հեռանկարներին։ Նախագահներն այցելել են Base Metals ընկերության կողմից շահագործվող Կաշենի հանքավայր։ Արկադի Գրիգորյան, ժամը լրատվական։